Հոգևոր իշխանություն։ Երկրորդ Տիմոթեոս 1:7-ում գրված է, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության, սիրո և զգաստության։ Սուրբ Հոգին տալիս է մեզ զորություն, սեր և զգաստություն։ Այս երեք առաքինությունների միությունը անշուշտ կձևավորի ուժեղ կնոջ։ Համոզված եմ, որ պարգևները, որ Աստված տվել է մեզ, չեն զարգանա, եթե չգործեն Հոգու այս պարգևները։ Ես չգիտեմ որևէ բան, որն ազդում է մեր զորության, սիրո և ողջամտության վրա ավելի, քան վախի ոգին։ Պատճառներից մեկն այն է, որ վախը տանջում է մեզ այնպիսի հարցերով, որոնք թուլացնում են այս երեք հատկանիշները։ Նախ եւ առաջ խոսենք զորության մասին, այլ կերպ այն կարելի է անվանել հոգևոր իշխանություն։ Ինքներս գործնականում ոչ մի իշխանություն չունենք կամ զորություն չունենք։ Ադամը զիջեց այն իշխանությունը, որ Աստված պարտեզում շնորհել էր իրեն եւ ային։ Հնազանդության միջոցով Հիսուսը հետ բերեց այն, ինչը կորսվել էր Ադամի անհնազանդությամբ, եւ Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց եւ ասեց. «Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում եւ երկրում»։ Մատթեոս 28:18։ Մեր իշխանությունն ու զորությունը Քրիստոսի մեջ են։ Ինչու վախենանք, եթե մեր կյանքը ծածկված է նրա մեջ։ Տիմոթեոսի երկրորդ թղթում Պողոսը Տիմոթեոսին, Հիսուսի երիտասարդ ծառայողին եւ աշակերտին քաջալերում է զարգացնել հավատքի պարգևը։ Մենք սա գիտենք, որովհետև նախորդ խոսքում Պողոսը նրան հիշեցնում է. «Այդ պատճառով միտքդ եմ բերում, որ արծածես Աստծո այն շնորհը, որ քեզանում է իմ ձեռքերը քեզ վրա դնելով»։ Երկրորդ Տիմոթեոս 1:6։ Անկախ նրանից մեզ վրա ձեռք են դրել, թե ոչ, յուրաքանչյուրիս տրվել է հավատքի չափ, որը կարող ենք բազմապատկել հոգ տանելով դրա համար։ Հավատքի թեման Նոր Կտակարանում հիշատակվում է գրեթե 300 անգամ։ Հավատքի վերաբերյալ ցայտուն պնդումներից մեկը Եբրայեցիների թղթի 11:6 խոսքերն է. «Բայց առանց հավատքի անկարելի է հաճո լինել, որովհետև Աստծո մոտեցողը պետք է հավատա, թե նա կա և թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի»։ Շատերս հավատում ենք, որ Աստված կա։ Մենք սայթաքում ենք այն ժամանակ, երբ հավատում ենք, որ նա վարձահատույց կլինի նրանց, ովքեր ջերմեռանդորեն փնտրում են իրեն։ Վախն իր մեղադրանքներով կհարձակվի մեզնից ուժեղագույնների վրա։ Դու բավական չես անում, դու բավական ուժեղ չես, դու բավական չես սիրում, դու բավական չես։ Հիսուսի շնորհիվ մենք պատասխանում ենք այս մեղադրանքներին այն ճշմարտությամբ, որ Քրիստոսում մենք ավելի քան բավական ենք։ Եկեք աղոթենք։ Երկնային Հայր, շնորհակալություն քո Սուրբ Հոգին տալու համար, որ հիշեցնում է, որ Քրիստոսի մեջ ես կարող եմ վարվել սիրով, իշխանությամբ